Հապկի պատասխանը Փաշինյանի հայտարարությանը։ Հայաստանը պաշտոնապես չի դիմել Հապկի կազմակերպությունից դուրս գալու հարցով։ Հապկ միացյալ շտաբի պետ Անատոլի Սիդորովն է այսպիսի հայտարարություն արել, շեշտելով, որ իրականության հետ կապ չունի միտքը, թե Հապկը կորցրել է հետաքրքրությունը Կովկասյան տարածաշրջանի նկատմամբ կամ ծրագրում է Հայաստանից հեռանալ։ Ինչպես գիտեք, երեկ խորհրդարանում կառավարության հետ հարցու պատասխանի ժամանակ Նիկոլ Փաշինյան ներպատասխանել հարցին, թե արդյոք Հայաստանը հող է նախապատրաստում Հապկից դուրս գալու համար։ Հայաստանի վարչապետն ասել էր, որ Հապկ անվտանգության խորհրդին չի մասնակցում, որ չլեգիտիմացնի Ադրբեջանի կողմից Հայաստանի տարածքների օկուպացիան։ Հայաստանի իշխանությունը պնդում է, որ Հապկից չի ստանում իր հարցերի պատասխանը, բայց պարզ չէ, թե այդ երբ ու որտեղ են նրանք այդ հարցերը բարձրացնում, երբ իրար հետևից մերժում են ռազմաքաղաքական դաշինքի հավաքները։ Ու չնայած Փաշինյանն ու իր թիմը վստահեցնում են, թե Հապկից դուրս գալու մտադրություն չունեն, իշխանական կուլիսներում սպասում են, որ հետ խորհրդային դաշինքը իր մահով մահանա։